Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի հայ ասորական ծագում ունեցող անդամ Աննայի Շուն հայտարարել է, որ չպետք է սպասել եւս մեկ դար Ադրբեջանի պատասխանատվության ենթարկելու հայ ժողովրդի դեմ կատարած հանցագործությունների համար։ Նա կոչ արել ԱՄՆ պետքարտուղարությանը դադարեցնել ռազմական օգնություն Ադրբեջանին։ Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգը ներկայացնող կոնգրեսական Թոմ Մքլինթոքը հայտարարել է, որ ԱՄՆ-ն հիշում է հայոց ցեղասպանության ժամանակ տեղի ունեցած վայրագությունները, Թուրքիայի կառավարությունը կոչանելով ճանաչել ցեղասպանությունը։ Նա նշել է, որ հատուկ ուշադրություն են դարձնում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ նրանց դրածոների կատարած վերջին հանցագործություններին։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Սաուդյան Արաբիայի Էկոնոմիկայի և Պլանավորման նախարար Ֆեյսալ բին Ֆադլ բին Մուհսին Ալ Իբրահիմի հետ։ Զրուցակիցները հանգամանալից քննարկել են Հայաստանի և Սաուդյան Արաբիայի միջև տնտեսական հարաբերությունների զարգացման առնչվող հարցերի լայն շրջանակ։ Սաուդական կողմն առաջարկել է փոխհամաձայնեցնել երկու երկրների հետաքրքրություններն արտացոլող ճանապարհային քարտեզ արկաներուժի առավելագույն արդյունավետ իրացման նպատակով։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությանն ապրիլի 18-ին Վիլնյուսում ընդունել է Լիտվայի Հանրապետության վարչապետ Ինգրիդա Շիմոնիտեն։ Կողմերը քննարկել են Հայաստանի քաղաքացիների համար Եվրամիության մուտքի արտոնագրերի ազատականացումը, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացը և Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների վերադարձի հրամայականը։ ԱՄՆ պետքարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելը անդրադարձել է Լեռնային Ղարաբաղից ռուս խաղաղապահների դուրսբերմանը։ Նա նշել է, որ ԱՄՆ-ն չի տեսել որևէ բան, որն ապացուցեր, որ Ռուսաստանի զինված ուժերը նպաստում են խաղաղության ու կայունությանը Հարավային Կովկասում։ Նա մեկ անգամ ևս ընդգծել է, որ ԱՄՆ-ն վճռականորեն աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի ջանքերին հասնելու կայուն ու արժանապատիվ խաղաղության և պատրաստ է շարունակել աջակցել այդ գործընթացին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ պետական համակարգի առաջնային օղակում խորը խնդիրներ է տեսնում։ Նա նշել է, որ չի հիշում մի դեպք, երբ պետական համակարգի կառավարման առաջնային օղակներից բարձրաձայնվի որևէ խնդրի մասին։ Վերջին շրջանում մեր իրավապահ համակարգում, եթե չասեմ բազմաթիվ, ես գոնե մի քանի այդպիսի աղմկոտ դեպքեր հիշում եմ, երբ զորահավաքային համակարգի, առողջապահության համակարգի աշխատակիցների ներգրավման ուղղակի սխեմաներ են գործում և պետական վերահսկողական ծառայության ստուգումների արդյունքում ընդհանրապես մենք մի զարմանալի փաստ հայտնաբերեցինք, որ ես անկեղծ ասեմ, տենց բանի մտքով չէր լանցել, որ այդպիսին է պրակտիկան ընդհանրապես, և որ արձանագրվում է, օրինակ, որ զորակոչիկի մարդու ուղեղում կիստակա, դա արձանագրվում է, բայց հետո հնարավոր չէ նույնականացնել այն հետազոտության տվյալը, որին հղում է արվում, հենց այդ մարդու հետազոտության տվյալն է, թե ինչպես բան նախորդ նիստեզ մեկում ասի, տենց տիպային կիստա ունենք, քսերոքսով բոլորի գործերի մեջ դնում ենք ու տենց ազատում ենք։ Նախատեսվում է քաղաքացու կամ ծինծառայողի պիտանելիության աստիճանը որոշող հիվանդությունների ցանկում մի շարք հիվանդությունների արտահայտման վիճակները ճանաչել զինվորական ծառայության համար սահմանափակումով պիտանի, նաև հստակեցնել այդպիսի առողջական վիճակին հակացուցված զինվորական ծառայության պայմանները։ Այդ մասին որոշման նախագիծը կառավարության ապրիլի 18-ի նիստին ներկայացրեց պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Խոսքը վերաբերում է առանց կլինիկական դրսևորումների և ախտաբանական փոփոխությունների կիստաներ ունեցող կամ առանց վարքային խանգավորումների մանկավարժական բարձիթողի վիճակ և ուսուցանման ու գրագիտության հետ կապված խնդիրներ ունեցող անձանց զինվորական ծառայությունը ոչ պիտանի ճանաչվելու, ինչպես նաև ուրոլոգիական և նյարդաբանական համակարգի հիվանդությունների ախտանիշների հաստատված գիշերամիզություն առանց ներողություն, ախտանիշների հաստատված գիշերամիզություն հիվանդություն ունեցող պարտադիր ժամկետային զինծառայողների զորացրման դեպքերի։ Վերանայվել է դպրոցների տնօրենների նշանակման կարգը, այժմ գործում է նշանակման եռափուլ գործընթաց, վարչատնտեսական կառավարման մասով առանձնացվել է առանձին համակարգողների հաստիքը և այժմ քննարկվում է վարչատնտեսական գործառույթները պատվիրակված իրականացնելու հնարավորությունը։ Որպեսզի որևէ մեկը հավակնի տնօրենի հաստիքին, անցնում է հավաստագրման գործընթաց, այսինքն թեստավորում, որը հիմնականում օրենսդրության իմացություն է ստուգում, հավաստագիր ունեցող անձինք արդեն դիմում են տնօրենի թափուր տեղի մրցույթին, ներկայացնելով զարգացման ծրագիր։ Զարգացման ծրագիրը փորձակնվում է մրցույթով ընտրված երկու անկախ կազմակերպությունների կողմից, ոչ նախարարության։ Եվ զարգացման ծրագրի փորձակննության արդյունքում դրական շեմը հաղթահարած
ծրագրեր ներկայացրած հավակնորդները արդեն գալիս են հարցազրույցի, որը իրականացվում է նախարարությունում լիազոր մարմնի հետ համատեղ։ Բագրատունյաց և Արտաշեսյան փողոցների միջանկյալ բակում սկսել են խոստացած ֆուտբոլի դաշտի կառուցման կանաչապատման և բարեկարգման աշխատանքները։ Այդ բակում 22 ավտոտնակ կքանդվի, իսկ 2 ամսից արդեն բակը կունենա այն տեսքը, որը բնակիչներն են ցանկացել։ Այս ընթացքում շենգավիթում ընդհանուր առմամբ ապամոնտաժվել է 72 ավտոտնակ, իսկ 170 զավթած տարածք վերադարձվել համայնքին։ Վենետիկի արվեստի միջազգային 60-րդ բիենալի Հայաստանի պաշտոնական տաղավարը, որը գտնվում է Մագազինո դել Սալե հարթակում, պատրաստվում է ընդունել այցելուներին։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետ իրական ընկերությունը տեղեկացնում է, որ ապրիլի 18-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ Աղդամում կդադարեցվի ռուս-թուրքական համատեղ մոնիթորինգի կենտրոնի գործունեությունը։ Կենտրոնի նպատակն էր վերահսկել հրադադարի ռեժիմը և կանխել իրավախախտումները Ղարաբաղյան տարածաշրջանում համաձայն Թուրքիայի և Ռուսաստանի միջև ստորագրված հուշագրի։ Թբիլիսիում բողոքի ցույցերը շարունակվում են Վրաստանի խորհրդարանում առաջին ընթերցման օտարերկրի ազդեցության թափանցիկության մասին օրինագծի հաստատումից հետո։ Երեք ցուցարարները փակել են փողոցների երթևեկությունը խորհրդարանի շենքի մոտ վանկարկելով ոչ ռուսական օրենքին։ Ցուցարարները գնացել են Վրաստանի կառավարության շենք և հանդիպում պահանջել վարչապետ Իրակլի Կոբախիձեի հետ։ Կառավարության շենքի մուտքը պաշտպանել են հարյուրավոր ոստիկաններ։ Ինդոնեզիայի տրանսպորտի նախարարությունը կարգադրել է առնվազն մինչև ապրիլի 18-ի երեկոյան փակել Մանադո քաղաքի Սամպրատուլանգի միջազգային օդանավակայանը Սուլավեսի կղզու հյուսիսում գտնվող Ռուանգ հրաբխի ժայթքման պատճառով։ Ապրիլի 17-ին հրաբուխը լավա, քարերի կտորներ և մոխիր է արտանետել մինչև 3 կիլոմետր դեպի երկինք։ Մասնագետները հետագա ժայթքումները շատ հավանական են համարում, իշխանությունները նախազգուշացրել են հնարավոր ցունամիի մասին։